Ceara anunov tărciuna, այսպես է վերնագրել բանաստեղծուհի Սոնավանը իր նոր չափածո ստեղծագործությունների գիրքը։ Այն հրատարակվել է պետպատվերի շրջանակներում, խմբագրել է բանաստեղծ Վահան Վարդանյանը։ Ինչպես հեղինակն է ասել, գրքի անունը պատահական չէ ընտրված, ճարան այն թրչունն է, որն ընկերակցել է բանաստեղծուհուն իր միայնակ օրերին։ Ceara anunov tărciună, ci știți ați imi țamare la Anacâncal Vernagire, vă rog, te sunt veți și ata Anacâncal, farza pe să-i cam ciște v-ați ait pahin, vor tipați ei nici ori de ghircă Vernagre la pe. Pata Hari Berumă vă încaie vot că scotreți, e așa ar vizia cum e gâtnăvum, mod veți amis ca o remasel, e vai tântați cu menea cheitană, e amenor ai celuțiune este anul Mirenit, patuhani mod, e այդ անշարժության օրերից կասես շարժման միակ վկայությունն էր դարձել։ Գիրքը անակնկալների, բացառիկ զգայարանների, անհանգրվանություններից մինչև ապրումի հետ ռացիոնալ հանգրվանացի և մաշկի մատանոտների մեջ գտնվացի իր պատմությունն է։ Հայ ֆիզիկոսը հայտնաբերել